Սկանդալային մոդել Մագան օրերս իր հարցազրույցներից մեկում առաջին անգամ խոսել է ընտրյալից բաժանվելու մասին, նշելով, որ իր համար շատ ցավոտ թեմա է։ Բլոգերը չի կարողացել զսպել հուզմունքն ու արտասվել է եթերում, նախկին սիրելիի մասին խոսելիս. «Այդպիսի օր չկար, որ չհանդիպեինք, ցավոք, անցյալով եմ խոսում. Պատճառների մասին չեմ խոսի, որովհետև ինքը կարող ադեմ լինել. Իրականում իմ կյանքում այնքան էլ շատ չեն եղել հարաբերությունները, որքան որ երևում է. Բոլորն են շփվում են, բայց նորմալ չի, որ շատ հաճախ կարան սիրեն. Ես 24 տարեկան եմ, 24 տարվա մեջ դժվար այդքան սիրած լինեմ. Ու հիմա համոզված եմ, որովհետև իսկապես կորցրել եմ կյանքի ընկեր, ոչ թե որ ես եմ վատը եղել կամ ինքը, մենք բոլորս էլ ունենք մեր վատ կողմերը, բայց մենք իրար ընդունել ենք նենց, ոնց կանք, բայց այդպես է ստացվել. Երկուսով հասկացանք, որ մեզ դա պետք է, ուրիշ տարբերակ չունենք. Ինքը եղել է այն մարդը իմ կյանքում, ում հետ ես վերաբերվել եմ նենց, ոնց ինքս ինձ. Երբեք չեմ մտածել իրա հետ խոսելուց առաջ, չեմ մտածել, որ կարծիք կարա փոխվի. Հեշտ չի նորից տենց մարդ գտնելը, ես ցավում եմ, որ ամեն ինչ սենց ստացվեց։ Մենք ընկերներ ենք, ես իրան շատ եմ սիրում ու ամեն ինչի պատրաստ եմ նրա համար։ Նրան շատ շնորհակալ եմ, որ ինքը եղել է սովորացրել է, թե ոնց պետք է լինի իսկական կողակիցը», անկեղծացել է բլոգերը։